Գործարար ալիքն եք լսում, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մոդուս վիվենդին է մեր եթերում, Արապապյանի հերինակային հաղորդাশալը, հերինակա առաջին խոսափողի մոտ եմ ես, Դավիթ Գումարյանն եմ, երկրորդ խոսափողի մոտ եմ ողջույն, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Կարծես թե շուտ գործընթացներ կան մեր ուղությամբ, որոնք կանգնել են, դադարել են, որովհետև ես հիշում եմ, որ մենք հաղորդումներ են ունեցել, երբ որ Հայաստանի հետ կապված միջազգային ասպարեզում ենք ամբաներ տեղի ունենում, որ մենք չենք հասցնում մեր 30 րոպեի վանցածում ամեն ինչ քննարկել։ Հիմա կարծես թե վիճակը այդքան էլ քի չի, տապալվեց Երևի թե, չգիտեմ, կարելի է այդպես անվանել թե չէ, հերթական փորձը Ալիև-Փաշինյան հանդիպում Բրյուսելում հստակ բացատրություն չտրվեց թե ինչի է հանդիպումը տեղի չի ունեցել եւ նոր հանդիպման խոսակցություն չկա։ Իվերչոյդ հանդիպումը լինելու է, թե չի լինելու եւ ըստ ձեզն չի ատապալվել։ Իվերչո լինելի է, բարձապես այդ իվերչուն երբա դեռ բարձ չէ։ Ես կարծում եմ Իսրայել-արաբական պատերազմը EA-ը շատបាន փոխեց։ Մենք գրոսել ենք, որ Հայաստանը ցեյցիան, եթե ուկրաինական հակամարտությունից պատերազմս հետո կարծեք թե երկրորդ ներհետաքրքրության, քաղաքական հետաքրքրության առումով Իման թարապես երրորդն է, բայց բարձրապես այստեղ համարակալման խնդիր չի։ Միացյալ Նահանգները ամբողջությամբ կենտրոնացել են այդ պատերազմի վրա։ Բլինքենը էսոր վաղը գնալու է Իրաք, Իրաքում հանդիպումներ ունի, Իրաքի վարչապետի, այդ որը պետք է գնա Իրան, ինչ որ բաներ փոխանցի։ Հետախուզության ղեկավարը, CIA-ի ղեկավարը, Burns-ը գնում է Իսրայել հերթական անգամ, խնդիրա դրված, ինչ որ լուծումներ տալու։ Այսինքն, Միացյալ Նահանգների իարքը մեծ ու հզոր երկիր է, բայց անգամ ինքը միա միա ժամանակ չի կարող հավասարապես կենտրոնանալ տարբեր հակամարտությունների վրա։ Իսկ Իրաքանցյունը հետևյալն է, քանի որ Հայաստանի ղեկավարությունը համարում ա, որ խնդիրալ, է, որ Արցախի խնդիրը փակ է, ինչպես Ադրբեջանը լուծված է։ Չկան չկա արցախ, չկան արցախցիներ, իմաստու եկեք գրեք դիմում, քաղաքացիություն ստացեք, մի մասը դեստեղ կապրի, մի, մի մասըդ կծրի աշխարհով ու 1 այդ zev թեման փակի, բնականաբար իրենք ավելի հայից ավելի շահագրգռ չպտիլ լեն այս խնդրի լուծման։ Որիշ բան, որ իրանք հնարավորություն տալիս են, եթե Հայաստանն ու ուզում է այդ հարցը դեռևս քնարկմանյութ պահել, լինի չլինի։ Ալևի դեサンքունից բնավ ցանկալի չի ոչ գրանադա ոչ brussels որով արևմտյան զեվաչապ որովհետև ակնհայտ է իր համար որ արևմուտքը այսպես ասենք ըստ իրեն պրոհայկական է ըստ ինձ ինքը ողակի ավելի արդար ավելի չէ զոկա դրա մալի փորձելուա անել այլ զեվաչապի մեջ տեսեք այս 3:3 որ թեերանում էլ տերը ունեցավ, ըստ երեւի ça դրա փորձերից մեկն է, որովհետև ճիշտ է, ուղղակի ինքը Արցախի քննքին նվիրված չի, բայց եթե սա անվտանգության ձևաչափ է, բնականաբար այս ձևաչափի մեջ այդ ամոչի լուսումը այդ թվում նաև սովետական վարչական սահմանների անձեռնմխելության հարցը որպես միջպետական սահմանների դա կփորձեն անեն։ Քննքը նաև նրանում է, որ մոլորության հայկական կողմի որը վստահում է որ Ադրբեջանի այծ ստորագրելով փաստաթուղթ եւ զիջելով բայց չվերականքներով ռազմական հավասարակշռությունը հնարավոր կլինի ունենալ տևական խաղաղություն։ 3+3-ի Երեկ մասին Երևիթը առիթ ունեցել են խոսել, բայց էլի խոսենք, որովհետեւ դա կարևոր զեվաչափային ծտվում ամերիկում։ Այստեղ հարց կա՝ գնալ թե չգնալ, էլի ընդհանուր առմամբ հասարակության մեջ երում է այդ հարցը։ Դուք ո՞նց եք կարծում, պետք է գնալ այդ զեվաչափով բանակցությունների թե չա անթրադ պես երբ մարտ քանքում Միքայելը անում, յենթագիտակցաբար կամ հաջախ նայես էսպես հաշվարկով պիտի որոշի դրական եւ բացասական կողմերը։ Այսինքն չի, որ թե բացարձակ դրական եւ բացասական բացարձակ բացասական չի լինում։ Հիմա մենք ինչ ենք շահում գնալով։ Միակ բանը որ մենք շահեցինք, դա երկող Հայաստան-Իրան զեվաչափի մեջ այդ ներդրումային ծրագիրն էր Հարավային Զանգեզուրում այն, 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 լավ այնտեղ կարծեմ 214-15 միլիոն դոլարի մասին են խոսում եւ այլն բայց դա էլ մի քիչ հասկանալի չի որտեվ իսկապես եթե Հարավային Զանգեզուրը ապա որ պետի գնա մնացած առումով մենք որով է շախ ունենք ընդհակառակը ակնհայտ է չէ որ այսպես գուշան ռեգիոնալացումը հոգուտ մեջ չի խոսում մենք ես ռեգիոնում անցկալվում ենք շատերի կողմից որպես ճշտամի երկիր 3.2-ը հա որից Թուրքիան եւ Ադրբեջանը ու հակառակորեն ճշտամի երկրներ են Ռուսաստանը ճշտամուն աջակցող երկիր այդ է այդտեղ աբար այդ ճնամական քաղաքականությունա կատարում ես մի քիչ զգուշավոր եմ խոսում ինչու որտեւես Հույս ունեմ, որ իշխանություն փոխվելուց հետո կարող է Ռուսաստան քաղաքականությունը փոխվի։ Թուրքիայով ադրբեջան ARM-ով այդ հույսը ունեմ, անկախ թե ինչ իշխանություն կլինի, նա միշտ համականալինելու։ Իրանը, այսպես երեք դիմի քաղաքականությունը միշտ վարել է ծև կվարի, որտեղ հասկանում եմ իրան, Իրանը։ Իրանը ի՞նչն է բավարար ռեսուրս, բավարար քաղաքական կամք ընդդիմանալու այդ բոլորին, հանուն ինչի։ Չի կարող։ Դե մնացին Վրաստանն ու Ահարստանը, Վրաստանը չի մասնակցում Հայաստանն էլ չի կարող։ Դրա համար ես մի առիթով ասել եմ, մի մայլեմ ասեմ, որ երեք գումարած երեք, այդ երեքը կամ երկուսը դա մի խնճույք է, որտեղ հիմնական ուտեստը Հայաստանն է։ Ահա, բայց ուրիշ մի հարցելք է, էլի արդյոք ճիշտ կլնի, որ քո հարևանները հավաքվեն ինչ-որ բանկ են նարկեն եւ դու ընդդեղ չլնես, այսինքն իշխանությունն էլ է դրա մասին խոսում եւ այդտեղ ես համաձայն եմ, ինչքանով ճիշտ կլնի որ քո հարևանները խոսեն ու դու չգնաս այդ բանակցություններին, չլինես խոսողներից մեկը։ Եթե իրենք խոսում են քեզ ոչնչացնելու, քո շահերը ոտնահարելու համար դու ինքե՞ս լեգիտիմացնում այդ խոսակցությունը։ Ինչես դու գնում ընդդեր ներկայ գտնվում եւ չես էլ առարկում։ Որիշ բան, եթե ինքը գնար Հայաստանը, գնար եւ ասեր, որ դուք բոլորը սխալ եք անում այստեղ, ուրիշ բան։ Նաման բան չի եղել։ Բարձապես էստեղ տերրիա ունենում մի բան, որի մասին ասել ենք։ Տերրիան ունenum Հայաստանի դուրս գալու process Ռուսաստանի տակ, տակից եւ մտնել Թուրքիայի տակ։ Այսինքն, գտիղան ամենավատ բանն է տերրիա ունենում։ Մենք վատից ավելի վատի ենք են գնում եւ այդ ամբողջը կատարվում է 3 գումարած 3 քողարկման տակ։ Դա ցախածածկույթը 3.3-ը։ Դա թուրանական ծրագիր է, որի մեջ massakazm Ռուսաստանային առումով, որ չգիտեմ ինչու Ռուսաստանը այնտեղ որոշ քաղաքական արել իրենց ներշնչել են, որ արևմուտքը իրենց համար ավելի վտանգավոր է, քան այս <դյան> իսլամա թուրանական աշխարհը։ Դա գալիս է Գումելովից, դա գալիս է Դուգինից։ Այդ գաղափարները, առաջտանողները եւ շատեր այսօր բացահայտող են խոսում են, որ Ռուսաստանը դա սลาվոնա-թուրքական երկիր որ դա այն, motherf... <hane> է։ Որը Հայոց այն հավանականությամբ տենցել կա մեծ հաշով իրանք իրենց տենց են անցալու։ Այո, այդպես են անցալու ակադեմիկո Սպիվավարը, ռուս պատմաբան շատ եթաքի դասախոսություններն էին եւ ինքը հիմնավորում է, որ մոսկովյան իշխանությունը դա ռուսկե հորդայի շարունակությունն է եւ մենակ ինքը են ռուս հայտնի պատմաբաններ դեռեւս 10-րդ դարը գրում էին որ և, հորդայի ցուլացումից հետո և, հորդայի գահը սարայից տեղափոխվեց մոսկվա եւ շատ ավանդույթներ, կառավարման շատ շատ ձևեր այդ պիսին են հիմա այդ հարցը քաղաքականացվել է ե հապես կակականացվել է ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով որտեղ ուկրաինացիք այն կարոշցությունն են առաշտանում որ ռուսի ասես ծածը դա ռուս կոչեցալների շարնակություններ իրանք են այդ կորկա կիևսկը ռուս եւ այլն իսկ ռուսաստանը ռուսկի հորդայն է հիմա չխորնակ ես դրա ձև մահնամասն մասնակետը չեմ բայց վստահելով այդ հարցի մասնակիցներին այո շատերն են ընդունում իսկ հիմա Պուտինը ուղակի օրենա դրա մասին խոսում անգամ իրենց հոգեվոր առաշնորթը հայտարարել է որ Պราวասլավ Եկեղեցին շատ ավելի ընդհանրություններ ունի իսլամի հետ, քան կաթոլիցիզմի եւ արեմուտքի հետ, որը իհարկե անհետություն է, բայց դա ղաղակական փաճառներով արված հայտարարություն է։ Պարոն Պապյան, վերջին ամիսներին իրադարձությունները շատ էին մենք ամեն անգամ փորձում էինք ավանդույթը ողել եւ ռուսաստանի մասին խոսել ռուս-ուկրաինական պատերազմի մասին խոսել վերջում եւ ժամանակը չեր հերիքում հիմա կարծես դաثار կա հա, ես գուզեի մի քիչ ավելի շատ ժամանակ հատկացնենք դրան ը էկոնոմիստը ամսագրում զալուժնին հոտված է տպել ը գազկացի տակ դնելով ուկրաինական հաղթանակը ասելով որ հակահարցակումը տեղի չի ունեցա և time sum time ամսագրում հերթական հոդվածն է դուրս եկել մի լրագրողի ու ով նույնիսկ շքանանշան է ստացել Ուկրաինայի կողմից որտեղ ասում էին որ միակ մարդով հավատում է հաղթանակին դա Զելենսկին է եւ դա վերաբերվում է ինչ-որ մեսիականության հա որ ինքը չի կարողանում լսել դրա մասին բայց փաստացի գիծը չի տեղափոխվում այսինքն շփման գիծը ոչ այս կողմագնում ոչ այն կողմագնում վերլուծաբաններ կան, որ ասում են, որ նաև արաբ-israelական կոնֆլիկտից ելնելով այդտեղ իրավիճակը սառելույya ու այդպես էլ մնալուya։ Դուք ո՞նց եք դրան նայում։ Այդ հոդվացի մեջ Սալուժնին օկտագորցում, հա, իհարկե անգլերեն տեքստի մեջ stalemate բառը դա է շախմատային պատնա, երբ որ այսինքն կողմից որևէ մեկը հաղթելու ունակություն չունի։ Այո, այսօր ստեղծվել է նման մի վիճակ, որին էապես նապաստեց, այո, համացանը, հենց ոբնա սկզվում է նշել էինք, դա արաբ-իսրայելական պատերազմն որով է։ Որովհետև խնդիրը միայն զինատեսակները չի, այդ քանակությունը կար Ռուսաստանն ապա։ Խնդիրը նա է, որ ինչքան ժամանակ եւ միտք կդրամադրի խնդրի լուծմանը։ Մենք բազմաթիվ անգամներ էստեղ խոսել ենք, որ առևտուրը բնավ շահագրգռված չէ ռուսաստանի արակ վերջնական ճարգախումով որովհետեւ սա կարող է հանգեսնի ռուսաստանի դրոհմանը եւ ռուսաստանի անսպառ ռեսուրսների անցման Չինաստանի վերահսկողությանը իսկ դա Չինաստանը այսօր միացյալ նահանգների թիվ 1 մրցակիցն է իսկ ไต้หวันի արձով ինչպես ճշնամի Դրա համար այո, էստեղծվել է մի վիճակ, որ կողմերից ովև է մեկը ունի բավարար ուժ վերթական ջարդջախից ճաղ հաղթանակի։ Բայց Ուկրաինան ունի ոչ թե այն պատճառով, որ չի կարող ունենալ, այլ այն պատճառով, որ քաղաքական ռեկավարություն է միացան ազգերի, դերևս էս վիճակը սառեցրել է։ Իմ կարծիքով, ինչպես Հայաստանում, հարավային Կովկասում, այնպես էլ Ուկրաինայում շատ-շատ բաներ կհստակեցվեն նա դե ս араբայ իսրայելական պատերազմից հետո երբ որ տեսնենք ինչ ալն ու որ որտեւ եստ, է այստեղ դիտեք ինչն է հարցը Ա, այո ուկրաինան կարևոր է արևմուտքի համար շատ ավելի կարևոր, քան ասենք հայաստան-ադրբեջան խնդիրը որովհետև դա զսպելու է ռուսաստանին դեպի արևմուտք, դեպի եվրոպա բայց արևմուտքի համար ճապի ծավալի կարևոր է հնարավոր պատերազմը իսրայելա Իրանյան պատերազմը հավանականությունը քիչ եմ համարում, բայց բացառել չի լինի։ Զգացնում որ Հեզբոլահը զգուշավոր է, որտեղ Միացյալ Նահանգները հասկանում են, որ նման պատերազմը ներքաշելու է Միացյալ Նահանգներին պատերազմի մեջ, ինչպիսի հետևանքներ կարող են ունենալ դա դժվար կանխատեսելի է։ Ոչմայն են առնում որ Օrdaki տարբերություն Թուրքիայի Իրանը բավականին ինքնաբավ է։ I think it Ashvarnele vor 79 թվականից իվեր շարժապակման մեջ այն կը ինքնուրույնաբար ճիշտ է ինքնուրույնաբար հարաբերական ան շորտ բաներ գողանալով տեխնոլոգիաներ բայց ստեղծելա որոշակի զենքի արտադրություն Թուրքիան այդպես չի Թուրքիան ներմուծող է եղել եւ տեխնոլոգիաները եւ տեղում հավաքողի Գումարած շիզմի այդ ֆիդա ինքնազոհումի ֆիդայսմի գաղափարը Սիրիային մեջ շատ տարածված է իշchenk այդ ասասինների ալամուտլերան դեր կրոնական աղանդը որոնք ինքնազոհումով պատրաստ կարճ ասած ամերիկան марսը բռնավ ցանկալի չի դրա համար ինքը բոլոր ջանքերը դրելա այս հարցը ինչոր ձևով լուծելու դրանից հետո པարս կն որոշումը կլնի իրենք արդյոք ուկրաինային տալիս են բավարար զենք Ռուսաստանին բարդություն մատնելու համար, բայց դեռ իրանք պետի իմանան Ռուսաստանի ճակատագիրը։ Դուք գիշեք, որ 19-րդ դարում Թուրքիան կոչվում էր Եվրոպայի Հիվանդ Մարտը։ Դա կարծեմ Ալեքսանդր II-ի բնութագրումներ تھے۔ Ինչու երկրորդ Հիվանդ Մարտը, որտեղ բոլորը գիտեն, որ մահանալու է, բայց վեճը Թուրքիայի կամ Օսմանյան ժառանգության մասին էր։ Իսկ այն ինչպես պիտի այդ ամողջը բաժանվի։ Եվ 100 տարի տևեց այդ ցործ ընդհած, այսինքն բոլորը գիտեն այսօր վաղը Թուրքիան պիտի տրոհեն, մասնատեն, բայց քանի որ չկար համաձայնություն մեծ այդ ժամանակվա երկրների միջև, թե ով ինչ մաս պիտի լի ստանա, որ Թուրքիան տրոհեն։ Միայն 1807 թվականի Սանկտ Պետերբուրգի համաձայնագրից հետո Բրիտան առուսական եկանոմաձայնության, որը հետո ձևակերպեց Սանկսպիկո սազոնով համաձայնությամբ Օսմանյան կարծոն ժառանգություն կտեսելու։ Այսօր խնդիրը ռուսական կայսրության ժառանգության կտեսելու մասին է։ Պարոն Պապյան, ուրիշ տեսա, ուրիշ տեսանկյունից նա ենք հարցին։ Ռուսաստանը չի բաժնում Ուկրաինայով։ Չէ, պարտվումա։ Այս պահին։ Չէ, էլիա պարտվում։ Էն որ Ռուսաստան չի կարում հաղթի, արդեն դա պարտուճնա Ռուսաստանը։ Ռուսաստանը չի կարողանում հաղթել Ուկրաինայում։ Ահա։ Ա միացյալ նահանգների դաշնակիցները չեն կարողանում ճապալել Ռուսաստանի տընտեսությունը, որտեղ ինքը փաստորեն գոյություն ունի այդ երկիրը չի քանդվել, ընդդեմ մարտիկ սովետի չեն մեռնում։ Կարող է մի քիչ մեռնում են, բայց ոչ ավելքան ᱥովորաբար։ Դե Ռուսաստանը դե դոլարն էլ երկու անգամ թանկացել է։ Այդ ամենից չի հետ։ Մարտիկը է Դուք ինձ ոչ լավ գիտեք, որ Ռուսաստանը իշխանությունը չի վախացնում այն հանգամանքը, որ իրա քաղաքացիները ավելի ոտ են ապրում։ Անկամ իրա քաղաքացիներ ինչի վախացնում այդ հանգամանքը։ Ասումա ոտ գեյս կարտոշկա ես տրիշ շովել։ Այո։ Այսինքն մեծ հաշվով իրancs մոտ ամեն ինչ նորմալ է։ Հիմա ա Մենք խոսում էինք նրա մասին, որ Ռուսաստանի դիրքերը թուլանում են եւ ինքը տարածաշրջանից գնում է։ Այո, ես քիչ առաջ էլ ասացի։ Ռուսաստանի օկնությամբ, լավ, սենց ասենք, հա, այնինչ որ փաստա է դասենք, ռուսական կողմի թողտվությամբ, դեր ունեցավ սեպտեմբերի 19-ը, այո, այս տարվա Արցախը հայատափվեց։ Այո։ Իսկ ռուս խաղաղապահները չեն գնում Արցախից։ Ինչի՞ ռուս խաղաղապահները չեն գնում։ Կարողա՞ իրանք չեն լքում տարածաշրջանը ոնց մեզ թվում էր։ Չէ, իրանք արդեն լкել են տարածաշրջանը, որովհետև այսօր Թուրքիան ավելի որոշող է Հարավային Կովկասում, քան Ռուսաստանը։ Երբ որ Նիկոլ Փաշյանը փորձում է Ռուսաստանի տակից դուրս գալ եւ մտնել Թուրքիայի տակ, հենց դա ծուցանիշն է։ Ինքը լավ է հասկանում, որ այսօր տարածաշրջանի ասողը Թուրքիան է։ Հիմա ուրիշ բան, որ մենք ես անձամբ եւ մեր քաղաքական ուժը ամեն ինչ անում է, Եվ դրա մասին մենք վաղուց ենք խոսա, որ Ռուսաստանը գնում է, մենք ամենից պտան ենք որ արևմուտքը կա, մենք չենք ուզում Թուրքիա հետ ակմտենք։ Նիկոլ Փաշյանն ուզում է։ Կը բաց այդ ասեմ, մենք Թուրքի ու Ադրբեջանցու հետ ավելի երկար ժամանակ ենք ապրել, քան ռուսների հետ եւալեն։ Ես սուղակի չեմ ապատում։ Ոչ թե դե ես հիշաչարեմ եսն, չէ, ուղղակի ես գիտեմ որ Թուրքն ու Ադրբեջանցին են 29800-ն էլ չեն թողելու մենք որ խաղաղ ապրենք։ Չէ։ Ինենք ինչպես նույն Ղարաբաղում չթողեցին այդ 2-3000 կիլոմետրի կի վրա անգամ ռուսական վերահսկողության տակ հայերն ապրել, որոնք ովերը վտանգཅན་ ներկաացնում բանի համար, այդ լինելույա։ Այստեղ քննիրը ու ուրիշ է։ Մեծ, մեծ, շատ մեծ հարցեր ա գնում։ Այսօր, լի վերադառնանք բազմաթիվ անգամ նշածներին։ Այսօր առաջին համաշխարային պատերազմից հետո Ռուսական բոլշևիկան հեղափոխության պատճառով սարեցված գործընթացները վերաբացվում են եւ ավարտին են հասվում։ Ինչ-ստրամաբարական ավարտին։ Մի գործընթացը մի ալիքովի արված դա, դա Բալկաններում էր 1990-ականներին։ Հիմա այդ գործընթացը ավելի երկար, ավելի ծավալագին, ավելի առունոտ ծևով ընթանում է միջնարևելքում։ Եկեք փորձենք սահմանում տալ, լի, այսինքն այսինք, երբենք մենք արձանագրում, որ ռուսաստանը գնացել է, որովհետեւ հիմա տեսեք, ես ասում եմ ռուսական զորքը չի գնում, դուք ասում եք, ի՞նչ, մեկա Ադրբեջանիա, մեկա Թուրքիայի ազդեցությունը ավելի շատ է։ Դեմ ա, ա, չեմ հիմա այս չափի շանդրաքը պիտի հաշվանանք երբա շատ, երբա քիչ։ Բայց փաստացի ռուսական զորքը կանգնած է Ադրբեջանի տարածքում, անհասկանալի է ինչի։ Որովհետեւ եթե այն ժամանակ իրանք պահպանում էին հայկական բնակչության գանկի իրավունքը, հա, այսպես ասենք, ապա հիմա հայկական բնակչություն չկա եւ ոնց տեսնում եմ ադրբեջանն էլ դուրս չի հերավիրում ռուսներին։ Ա ուրեմն նախ այնտեղին հիմա դե բնականան, բայց շքերտ կանեն, ցույց կտան, ուրախանան եւ կներկасցնեն, որ իրենք հայերին հերթական անգամ փրկեցին։ Հիմա կարծես ամսու 8-ին էլ շքերտը պետք է անեն, նոեմբեր 8-ին դի անեն նշեն հաղթանակը։ Եթե ռուսական բանակը մասնակցեց այդ հաղթական շքերթին, դա նշանակա ռուսական բանակը ընդնումա, որ ինքը կողմը իը ոչ թե, ասենք 72.21։ Մյուսը, Դի հիմա դիտեք ինչա։ Մի մեծ խնդիր չի։ ասես ինքնը ալիևի համար թույլ տալ, որ այդ առանցենը մի 1900 հոկի էին, հիմա դրա կեսն է մնացավ զինտերն, ասես մի 7-800 հոկի, ինչ որ անորոշ կարքավիճակ, ինչ որ անորոշ տարածքի վրա մնան՝ ի նշան երախտագիտության Պուտինը <Pudin> կարա ասի, չէ՞, մենք այսքան բան արինք ու ամբért էլ աвто մնան, այդ որպիսի լրագրողները ասան Ռուսաստանը չի իառանում, տեսեք, այնտեղ կա։ Ինչ խնդիր ա լուծում այդ 700.000 հոգին Լեռնային Ղարաբաղում։ Ո՞մի խնդիր չեն լուծում։ Հիմա ճափորոշիչը որնա՞ во որ Ռուսաստանը որ գնումա՝ դա 102-րդ բազայի եւ գունե Զարթնոց Օթակյանի, կամ ավելի շուտ ասենք, զարթնոց Օթակյան, այeto բազայի հետո սահմանապահ այդ զորքերի դուրսբերումն է Հայաստանից եւ Հայաստանի նոր ռազմաքաղաքական գործընկերների <տՆ> հետ <տՆ> այս տրամաբանությամբ ուրեմն ընդհանրապես չի գնում Ռուսաստանը, որովհետեւ որովհետեւ դրա մասին նույնիսկ խոսակցություն չկա։ Այսինքն կնրա մասին որ մի օր ռուս խաղաղապահ, որ մի ռուս սահմանապահները գնալու են Թեսվարտնոց օտանավակայանից, թե 102-րդ բազայից ընդհանրապես չկա։ Արցախի հայության բռնագաղթի ընթարկելու մասին ելի ընդհանրապես խոսակցություն չկա։ Ինչի՞։ Դուք երևի կար, բոլորն էլ ադրբեջանն ասում էր որ մենք այդտեղ գալու ենք։ Չէ, գալու ենք, բայց չի ասում որ հայերին գրեթե ոչինչ վերջի մարտը արտաքսելու են։ Դա ինքը չի արտաքսում, դուք եք գնացել։ Ինքը արտաքսել է, ինքը երբոր մարտքան ցահաբեկում է իշխանությունները կազմակերպում եւ քաղաքացիության բնակչության վրա գրակում, դոնը չնակ մո ինքը դա անում է այթող իր ասելով ոչի որտեւի վերջով գործողություններից են դատում եւ ոչ թե ասելով չէ շատ-շատ բաներ կա որ ոչ ոք չեր ասում, չեր խոսում նայեք կա մի գործ ընդած որը ու սկսեր ուղակի մենք քանի որ մեր ճափանիշները մենք մարդ ենք եւ մեր ճափանիշների մեջ մարդկային կանքնա ժամանակի ճափորոշիչ եւ մեզ համար 5 տարին 10 տարին մեծ ժամանակա էլի այս պատմականորեն դրանք ակնթարթներ են ակն երբ որ մենք նայում են, ենք պատմականորեն անգամ սովետական ղարքերի այդ 70 տարին Հայաստանում ու Ռուսաստանում հիմա որ արդեն ընդամենը քանի տարի անց է 30 տարի անց է բանը մենք ակնթարթ աթում վստահում եմ դա 100 տարի հետո, 200 տարի հետո դա ընդամենը նախադասության մի տող է լինելու, որտեղ գրվել է որ, որ 1917-ից 91 թվականներում, որ ասենք, Ռուսաստանական կայսրությունում իշխել են ինչ-որ կոմունիստներ կամ բոլշևիկներ, վերջ, բոլոր դրա մասին մռանալու են։ Հիմա ասած ասա դեպիալ այդ process-ը գնում է։ Հա, բնականա դա տարիներ կարողա տևի եւալին։ Ես տարբեր օրինակներ կարող եմ վերել, որ շատ ավելի երկար է նման բաները տևում։ Ա, հետո ամենակարող հարցը ετεվիալն ա արևմուտքը դռևս վերջնական դրկնելով իմ նախորդից չունի այն լուծման ինչ ասեմ բանաձևը ինչպես ինտերոսական ժառանգությունը ինչ ի՞նչա ռուսաստանի ապագան ի՞նչ այնքա ուզում ռուսաստանից ուզումա որ ռուսաստանը մնա այս չափերի մեջ չուզում ռուսաստանը մնա այս չափերի մեջ չինաստանի արդյոք այսօրվա վիճակով ավելի հակված են ես էլ եմ արևմուտքի տղը կուզեի որ ռուսաստանը մնա այս չափերի մեջ որտեվ այս չափերի մեջ ոչ իսկ ռուսաստանը վտանգավոր չի իսկ չինաստանն է ռուսական ռեսուրսների հիմա վրա վտանգավոր է Հիմա դանդաղ Պուտինը կլնի, Պուտինը կփոխարինվի, վերջո հիմա մեռել է այդ մարդը, թե կմեռնի փոն, բախկանացյա, կգա մեկը, մոտավորապես այսպես, զիսա վտանգավոր վիճակում կփայեն, նայեք, ես մի քիչ շեղվում եմ, ես երկար ժամանակ շատ երկար մտածել եմ, ինչու Չերչիլի եւ Արևմուտքը երկրորդ համաշխարհային պատերազմում աջակցեց Ստալինին, Սովետական միությանը եւ ոչ թե Հիտլերին։ Ակնայտ է, որ นาցիստական ռեժիմը իր, այսպես ասած, մարդատիացության ակաս մարդատիացեր, քան Ստալինյան ռեժիմը։ Ինքը Գիտլերը իր կուսակցության անդամներին չեր կոտորում եւ այլն։ Բայց ինչու արևուտ կդրած դրած, որ շատ པարզ էր խնդիրը։ Սովետական համակարգը այնքան ոչ էֆեկտիվ էր, որ անգամ հաղտանակի դեպքում նա չեր կարող դառնալ համաշխարային իշխող ուժ նա ի վեր չո կօրցանվելու էր այդպես էլ եղավ հախտեց ժամանակավորապես արևելյան եվրոպային տիրեց բայց կօրցանվեց եթե ադոլֆ հիտլերն էր հախտում արևմուտքի ռեկավարությամբ աշխարը դառնում էր գերմանական տիրապետության տակ գտնվող միջուր տիրույթ իսկ բրիտանացները բնականաբար դա երբեք չեն կարա հանդուրժել որտեղ բրիտանացների համար չի խոսվում ֆրանսիայով գերմանիան հիմնական մրցակիցն է իսկ անգլոսաքսեր տերմինով ասած բաների Ռուստավի սյաց այդպես է։ Հիմա այս process-ը գնումա։ Ա մեր խնդիրը այն չի, որ գնումա թե չէ։ Մեր խնդիրը հետեւյալն է։ նա, Մեր անվտանգության համակարգի միջուկը Ռուսաստանն է։ Այսօր չի աշխատում։ Հիմա գնումա չի դնում այդ draft-ը դնենք մի կողմը, բանը, գնումա, բայց բանը, հիմա մենք ի՞նչ համակարգով ենք ապովելու մեր անվտանգությունը։ Սա է։ Չէ, պարոն Պապյան, եթե Ռուսաստանը մնում է, այո, ապա մենք այլ ընտրանք չունենք։ Չէ, ունենք այլ ընտան, որտեղ եթե մնում, մնում է վերջ, ինքը մնում է, եւ ոնց ասում է, տենց էլ լինում է։ Իսկ եթե ինքը գնում է, մենք ոնց որ մեր գլխի ճարը տեսնենք։ Չէ, չէ, ընդհակառակը, եթե ինքը մնում է մեր գլխի ճարը տեսնեն, որտեւ ինքը մնալով անդերց ինքը մեզ չուկնում, ինքը խոշնդոտ է մեզ համար, ինչպես Ղարաբաղում է։ Վստահ هستում եմ, ձեզ հետ ռուսական խայապակները չլներ Ղարաբաղում, Ղարաբաղցիներին ཐողային ասենք դու ձեր գլխի ճարը տեսեք, այդ մարտ Բայց քանի որ եւ ոչ միայն ես վերջ շրջան թարապես, բայց քանի որ կար պատրանքային զգացողություն, որ ռուսը թุลճիտա, ռուսը տեր կկանգնի, ռուսը կպաշտպանի, դրա համար էլ չչարեցին, չկարացան, դամալ չկրվեցին։ Սկսած իշխանությունից 23 ժամ։ Դա լուրջ համարում եք, որ Ղարաբաղի կարողություն այդքան զենքով այդ լռում, ընդամենը 23 ժամ։ Առանց պատասխան սոված ժողովրդով ես կարծում եմ, որ դա վատ ռեզուլտատ չի, արդարա։ 23 ժամը, 23 ժամն էլ մի ժամն էլ, ինձ թվում է, որտեղ ուղակի մարտեր չեն որ ադրբեջանական բանակը էնց քայլելով գալու է։ Ահա։ Ես օրինակ չէի սпасում որտեղ մարտեր են ըննելու, որովհետև հաշվի առնելով բարելքի գույցը չունենալ հաշվի առնելով։ Ոնց վարելքի գույցը չուննար, բայց վարելքի պայտը որ պայտից նույնքան զոհ տվել եք։ Պարզենք մի պահից մի բանակ։ Մենք խոսում ենք մի պահեստի մասին, այն ինչ որ ընդեղ տեղի <a> ունեցա, այս ցավալի իրադարձությունները դա ամենը մի պահեստա ու քիչա մարտական գործողություն։ Իսկ ինչի՞, ինչի՞ է մի պահեստ, իսկ ինչու՞ Գազայում 1.250.000 դոլար ծախսերով կառուցեցին մի քանի 100 կիլոմետր tunel is Ղարաբաղում, դժվարանում եմ Արցախի իշխանությունների տեղը պատասխանեմ, բայց միջակայքը որ արձանագրում եմ ես պատասխանեմ, որտեղ Արցախի իշխանությունները հույսները դելնիան ռուսների վրա։ Ռուսների վրա, իրենց ամբողջ, էլ եմ ասում, դ Հայաստանին եւ Արցախի անվտանգության ռուսաստանն է։ Դա չի աշխատում։ Մենք դես, դա չի աշխատում։ Հասկանու՞մ եք, եթե վաղը Թուրքիան արցախը Հայաստանի վա ռուսաստանը ոչի վիճակի ալնելու, ոչ էլ կարողանալու Հայաստանը պաշտպանելու դրա համար մեզ համար շատ կարևոր առաջինը մտածել նոր դաշնակիցների մասին եւ երկրորդ այնպես, որ Հայաստանը ռուսաստանի ծերաս բանից հետո գնալուց հետո չհայտնվի Թուրքիայի տակ skanbon երկու խթին մենք պետք է լուսենք հիմա մենք ասում են դուքը ասար մեկը գրել էր խոսացեք թե այդ ժողովրդին բացատրեք ինքը ոնց պիտի ավելի լավ ապրի եւ այլն եւ այլն իհարկե այլ. Ղարաբաղը լինեն ավելի լավ ապրում եթե դու չես լույսում քան վտանգության արծը ամենալավ ապրող մարդիկն էլ այսօր հայտնվել են Ադրբեջանի բանտերում սիրելի <laughs> ռազմահասողներ մոդուս վիվենդինեիք դուք լսում հարապապյանի հերինակային հարորթաշարը Շառունակ եք լսել FM 106 և 5-ը մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ այսօր այսքանը